Սամվել Կարապետյանին առնչվող մեղադրանքը փոփոխվել է։ Այս առնչությամբ արդեն փաստաբանական թիմից հնչել է տեսակետ։ Խնդրեմ ներկայացնեք ձեր գնահատականը, ինչի համար է սա արվում, արդյոք կապ ունի հենց շարժման թափ հավաքելու հետ։ Կարծում եմ ավելի քան ակնհայտ է եւ իմ անձնական կարծիքը հայտնեմ, որ շարժումը բավականին թափ է հավաքել եւ օրակարգ է փոխել առհասարակ Հայաստանի Հանրապետությունում, առհասարակ մի ուրիշ էներգիա է բերել մեր հասարակության համար, որի համար մենք շատ ուրախ ենք ու մեր ազգն էլ է շատ ուրախ։ Կարելի է կապել, այսօր հերթական շինծու գործն են բերել ներս քննման, փորձում են Սամվել Կարապետյանին եւս 2 ամսով ավելացնել, Սամվել կալանքը ավելացնել, այո, արդեն գրեթե 4 ամիս է մեր ազգային բարերար Սամվել Կարապետյանը գտնվում է ապօրինի անազատության մեջ ու մենք էլ այսօր բոլորս հավաքվել ենք մեր խոսքը բարձրացնելու, պահանջելու արդարություն, պահանջելու արդար դատավարություն։ Պարոն Ալեքսանյան, հաշվի առնելով օրինաչափությունը, որ սովորաբար իշխանությունները չեն ընկրկում եւ շարունակում են իրենց, այսպես ասած, գործողությունները, ինչ եք պատրաստվում անել, արդյոք որևէ պահի ակնկալում եք, որ Սամվել Կարապետյանը ազատ կարձակվի։ Ակնկալիքները միշտ էլ կան, որովհետև մենք միշտ հույս ունենք, որ վերջը վերջո դատական համակարգը կսթափվի եւ կծառայի եւ իր կծառայի հանուն Հայաստանի Հանրապետության եւ իր երդումը կկատարի այնպես, ինչպես որ կարգն է, կծառայի հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Հայաստանի քաղաքացու եւ մեր ժողովրդի։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։